Պարոն Գրիգորյան, պարոն քաղաքապետ, հսկողական 247-ը, որով պարոն Հարությունյանը GPS սարքերի տեղադրման ընթացքի մասին զեկուցեց, ճիշտ է, ճշգրտման կարիք ունի, բայց հնարավոր է, որ վերաբերում էր վալիդատորներին, այդ մասով էլ էլի զեկուցեմ տեղեկացնեմ, էլի բոլոր ավտոբուսներում, բացի Հայգեր Մակնիշի ավտոբուսներից, տեղադրվել են արդեն համապատասխան սարքավորումներ, առաջիկայում նաև Հայգեր Մակնիշի ավտոբուսներում կտեղադրվեն, տեղեկացնեմ նաև, որ փորձնական նաև տեղադրվել են նաև մետրոյում, բայց դեռ չեն շահագործվել, այս շաբաթվա ընթացքում փորձենք նաև շահագործել, մեր պլանը մինչև տարվա վերջ ամբողջ տրանսպորտային բոլոր ցանցում, բոլոր շարժակազմերի համար միասնական սարքերի տեղադրումներ, որը հասցնելու ենք։ Շատ լավ, պարոն Գրիգորյան, ես առաջարկում եմ, որ դեկտեմբերի 26-ի դրությամբ ավականունիստով մենք արդեն իսկ ունենանք համապատասխան ավականու որոշում պատրաստած նախագիծ, որը կենթադրի նոր մոդել, նոր ֆինանսական մոդել, միասնական տոմսային համակարգը, միասնական տոմսային համակարգի տրամաբանության մեջ եղած մոդել, որը առաջին հերթին ֆինանսական առումով կսպասարկի այն շարժակազմը, որ ունենք, և հետագայում որոշակի հնարավորություն կստեղծի թարմացնելու այդ նույն շարժակազմը, որ անընդհատ այս մուրալու տրամաբանության մեջից մենք դուրս գանք, և ֆինանսական միջոցները ինչ-որ մի տեղից պետքա ի հայտ գան, և պետքա գրագետ ձևով նոր ֆինանսական մոդել կազմվի, որպեսզի այս ամբողջ շարժակազմը հերթական անգամ սենց չմաշենք ու գնա, այլ հնարավորություն ունենանք 10 տարի հետո իրենց թարմացնելու, և սա պետք արվի մինչև դեկտեմբերի 26-ին իստ։ Շատ բարի, շնորհակալ եմ, այսքան։